պետականեր, խնդրում եմ, գնացեք Ստեփան Պետրովիչի մոտ, հարցրեք, ուցե օգնության կարիք ունի, առավոտից ինչ որ բան է ցողոցում, աղվկում եմ։ Լավ, տաքի, գնում ենք։ Հինան պետք ծախանոստ եմ կանդում, քիչ եմ մնացել։ Մենք էլ կարող ենք օգնել։ Շնորհակալ եմ, վերջում կօգնեք տախտակները հավաքել։ Խնդրեմ, իսկ փոխարենը կարելի է նոր ծաղիկներ տնկել։ Հա, ի դեպ, հիմա ձեզ մի բան ցույց կտամ։ Սա թռչնաբույն է, փայտե տուն թռչունների համար։ Զիլ է։ Թռչնաբույն սարքել ու կախելը բարի գործ է, որ օգնում է թռչուններին գոյատևել։ Այ քեզ բան։ Թռչուններն էլ մարդկանց ուրախացնում են ոչ միայն իրենց տեսքով, այլ դայլայլոցով։ Ծիվ ծիվ։ Ախր ձեր տատիկն իսկ թեյ էր հրավիրել։ Լավ, տախտակները հետո կհավաքեմ։ Իսկ թռչնաբույնը ձեզ եմ նվիրում, կախեք որտեղ կուզեք։ Շնորհակալություն, Ստեփան Պետրովիչ, մի անհանգստացեք, տախտակները մենք կհավաքենք, արի սա տուրբոզավրերին ցույց տանք։ Իսկ տախտակները կվերադառնանք ու կհավաքենք, մինչև երեկո դեռ ժամանակ կա։ Ոստարկը։ Սա թռչնաբույն է, տնակ թռչունների համար։ Հրաշալի տնակ է։ Ի դեպ, ես համարյա թռչուն եմ, ես էլ եմ տնակ ուզում։ Եկեք ձերի համար էլ տնակ կառուցենք։ Հրաշալի միտք է, ինչից ենք կառուցելու։ Ես էստեղ ոչ մի աղյուս չեմ տեսնում։ Աղյուսներ չենք հոստանում, մեր տակտակներ շատ կան։ Ուղակի վերցնել է պետք, դրանք Ստեփան Պետրովիչի տան մոտ են։ Տուրբոզավրեր, առաջ։ Ես եմ կադր փչացրել։ Փչացրել, ես ասացի, զարդարե։ Ստեփան Պետրովիչն ուզում էր ծախանոցի տեղում ծաղիկներ տնկել։ Դա հեշտ գործ է։ Միջև վերջ կդինակ, տուրբոզավրեր, առաջ։ Հրատ զգույշ, ավելի զգույշ, չէ որ ընկերոջդ համար ես կառուցում։ Ստեփան Պետրովիչն ասում էր, որ նման տնակներ պատրաստում են թռչունների համար, որպեսզի նրանք ուրախացնեն իրենց դայլայլում։ Ես առանց այդ էլ բոլորին ուրախացնում եմ, բայց երգել դեռ չեմ փորձել։ Ոյ ձեր վերջ դուր։ Ինչ է, բոլորովին դուր չեք ապուլ։ Կարող ես կկվի նման կուկու անել, դրա համար երգելու շնոր պետք չէ։ Կոկո, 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 կոկո։ Վայ,
լավ երեխաներ են, շատ ապրեք։ Կոկո, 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 տեսը ուղիլ երեքն է, իշ չշտապա կկույ է։ Սեղվիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Լավ, ինչ կան կարելի է, երեկ օր է, ես անձրևը չի դադարում։ Իսկ ռադիոյով ասացին, որ շուտով կդադարի։ Դադարեց, վերջ։ Ուրա! Տես, ճիշտ է, հաջող չի ստացվել։ Իսկ ինձ կարծիքով նա օգնության է կանչում, նայիր, թրջված է ու ինչ-որ կոճղերի հետ կրկախառնված։ Ճիշտ ես, գուցե թակարդն է ընկել, այդ դեպքում նրան փրկել է պետք։ Նկարում ոնց որ թե անտարի լիճն է, իսկ եթե հանկարծ խեղդվի, գնանք այնտեղ, արագ։ Ես ուր եք շտապում։ Զերին պրկելու, բազենք, ճանապարին կպատվենք։ Զեր, ինչ է պատահել։ Ես հեղեղն էի նկարում, մեկ էլ ամեն ինչ ջրի տակ անցավ և ահա։ Շատ ուրախ եմ, որ եկաք, պրկեք ինձ։ Ես ծրագիր ունեմ, պետք է ջուրը հասցնել լճակի մոտ, ջրանց կփորենք։ Ջուրը կհոսի ու մենք քեզ կազատենք։ Պետք է բոլորին էստեղ կանչենք։ Ես ու Կատյան կգնանք մյուսների ետևից, իսկ Տորն ու Տրակը կմնանք քեզ հետ։ Բայց ինչու սպասենք մյուսներին, մենք ինքներս կփորենք։ Ճիշտ է, ոնց կզարմանան։ Արաք, ենտեղ ջուր է, մի քիչ փորեցի, իսկ ջուրն էնպես հոսեց։ Ուզում ենք լավ բանանել, մեկ էլ ջուրն էնպես հոսեց։ Ջրանցքը պետք էր փորել ոչ թե դեպի վերևի, այլ ներքևի լճակը, հաղորդակցվող անոթների սկզբունքով։ Ջուրը վերևից ներքև է հոսում։ Պետք է բացատրելու ժամանակ չկա, պետք է զերին փրկել։ Ուրեմն էսպես, բուլ և տոր, փակեք ջրանցքը, արագ, քանի դեռ զերի գլուխը ջրի տակ չի անցել։ Բայց շուտով կանցնի։ Տուրբոզավրեր առաջ։ Ես ինչ անեմ։ Անկին քեզ կփոխանցի գերանները, իսկ դու դրանցով կամրացնես ամբարտակը։ Ոնց որ թե հասցրինք։ Ուրա, զերը փրկված է։ Եմ, վստահ չեմ։ Ուղղակի ուզում էի ոգևորել քեզ։ Շնորհակալ եմ, ես շատ ոգևորված եմ։ Հիմա պետք է ջրանցք փորենք դեպի ներքևի լճակը, որ ջուրը դատարկվի։ Գործի անցնենք։ Սպասիր, այսպես կանենք, նախ գերաններից միջնապատ կշարենք, իսկ հետո կսկսենք նոր ջրանց փորել դեպի ներքևի լճակը, կարևորը, որ այն անկյան տակ լինի, պարզ է։ Որ այդպես է, տուրբոզավրեր, առաջ։ Thank you.
մնաց ամենակարևորը, հանել միջնապատը։ Կարող եմ ես հանել, խնդրում եմ։ Ուրա, ջուր, հոսիր, հոսիր հաղորդակցվող անոթների սկզբունքով։ Ազատություն։ Ես մի միտք ունեմ։ Ուզում եմ իմ փրկարարների խմբակային նկարն ունենալ։ Ո, ոչ, միայն ոչ անձրև։ Ուզում ես նոր սերիաներ առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Պատրաստվում եք մրցարշավի։ Զիլ է, իսկ ինչ մրցարշավ է։ Մրցում խոչընդոտներով հաղթողը կստանա տուրբոզավրի կավատը։ Բուլ, թրակ, նորից բուլ։ Ահ, ահա եւ դոն, այն էլ 4 անգամ։ Օ, տորնել է այստեղ, զեռնել։ Դա շատ վաղուց էր, հիմա էլ չեմ վազում, միայն օդից եմ հետևում։ Իսկ ուր է Անկին, նրա անունը չկա։ Անկին չկա, որովհետև նա երբեք չի հաղթել։ Բախտը չի բերել։ Անկին ասաց, որ էլ չի մասնակցելու մրցումներին, եւ ընդհանրապես նա թրթուրային տեխնիկա է։ Եվ նա ճիշտ է, չէ՞ որ նրա անիվների փոխարեն թրթուրներ են։ Նա չի կարող ձեզ նման արագ քշել։ Ես էլ անիվներ չունեմ։ Ու ինչ, մի անգամ նույնիսկ հաղթել եմ։ Այ քեզ համեմատություն թրակ, քո Միքայլը նրա 10-ին է հավասար։ Չէ՞ որ սա մրցում է։ Հաղթում եմ ուժեղագույնը։ Էխ, դուք էլ ընկերներ եք համարվում։ Դո, քանի անգամ եք քեզ տեղափոխել, հա՞։ Տոր, երբ գետնեիր ընկեր, ով քեզ դուրս հանեց։ Բայց ինչ կարող ենք անել։ Ես մի միտք ունեմ, բուլ։ Նորից մրցումն է, ամեն տարի նույն բանն է, հոգնել եմ։ Անկի, ողջույն։ Բարև։ Ինչու ես մենակ մնացել, քեզ բոլորը մայրուղու վրա են սպասում։ Ինչ չի հետաքրքրում։ Անկի, վերջացրու, առանց քեզ ինչ են անելու։ Ո՞վ է ամենախելացին, Անկին, ո՞վ է բոլորին օգնում, Անկին։ Ճիշտ է, առաջ ճանապարհները հեշտ էին, իսկ հիմա երբ մտածել է պետք, դեռ կտեսնենք թե ով կհաղթի։ Դեռ չգիտեմ։ Իրականում դու արագ ես ու ճարպիկ։ Բայց ինձ մոտ թրթուրներ են, իսկ նրանք անիվներ ունեն։ Իդեպ թրթուրներ ունենալը նույնիսկ առավելություն է, հատկապես խորտուբորդ ճանապարհին։ Ուրեմն այսպես, 5 կաղնու ետևում կտրուկ շրջադարձ կա, զգույշ կլինես։ Հետո էլ փոսեր են ու քարեր, ուշադիր կլինես։ Բոլոր մասնակիցները պատրաստ։ Տուրբոզավրեր, առաջ։ Անկի, քեզ տեսնեմ, առաջ։ We'll be right back.
խցիկ ինչ եք նայում? Դրա փոխարեն կարող է ես լինել Թրակ, մինչև հաջորդ արշավը մի ամբողջ տարի կա Մարզվիր Սեղմ իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերիաները Ես շուտով կվերադառնամ Զբաղեցրեք փոքրիկին մինչև որ գամ Ինձ թվում է, ուզում է լողապ գնալ Հա, անցած անգամ լողապը նրան դուր էր եկել Բայց այսօր լողապ չենք գնա Հեռու է Առավոտյան պիտի գնացած լինեինք Ներիր Իպոլիտ, լողապ գնալ չի ստացվի Գիտես, կարող ենք լողապը նրա մոտ բերել Ու ոնց ենք դա անելու Մեզ ուղակի Շատ ավազ է պետք Բարեկամներ, տեսեք, այստեղ լիքը ավազ կա Մի մասը պետք է տատիկի հողամաս տեղափոխել Հենց հիմա, տուրբոզավրեր, առաջ Իսկ ուր պիտի բերնաթափենք? Իվարկյան, լավագույն խուզարկուն ձեզ հետ է Այո, գտա Կարծում եմ բավականը Գնանք տուն Դոր, այստեղ փորի Շշմելու է, այսա ավազաթումբ է Կեզ դուր է գալիս, Իպոլի Բայց տատիկին դուր չի գա Ես մի միտք ունեմ Կարող ենք տատիկի համար էլ օգտակար բան անել Ճիշտ է Տատիկը վաղուց է երազում ծաղկաթմբի մասին Հիմա պետք է ծաղիկ ներտնկենք Բարի գալուս լողապ Ինչ, ինչ պատահեցի Պոլի Հասկացա, ջուր, լողապն առանց ջրի չի լինում Բայց այստեղ գետ չկա Գետ չկա, բայց ջուր հոգա Սոր, այստեղ պետք է փոս փորել Խնդիր չկա Զախ, նաչ, ավելի խորը Գուցե ինձ փորել սովորեցնես մեջ է ներծուցվում, հիդրո մեկուսացում է պետք Բայց ինչից պատրաստենք Իմի ջայլոց, իմի ջայլոց Կցասայլի չապսը ճիշտ և ճիշտ համընկնում է ձեր փոսի չապերի հետ Ճիշտ որ, ոնց մի անգամից գլխի չնկա Ձեր, դու հանճար ես Տղաներ, կցասայլը տեղադրում ենք փոսի մեջ Ու
կստացվեց։ Տատիկի ավտոբուսն է։ Թաքնվեք։ Ողջույն, տատիկ։ Ողջույն։ Այ քեզ բան։ Վաղուց է երազում ծաղկաթմբի մասին։ Մնում է միայն ծաղիկներ տանկենք։ Ու սա դեռ բոլորը չէ, տատիկ։ Նայի։ Իպոլիտը հիմա իր սեփական լողապն ունի։ Ինչ լավ թորնիկներ ունեմ։ Զարմանում եմ, ոնց է քեզ բոլորը հասցրել։ Կարծում եմ, դու կարժանի եք պարգևի։ Խնդրեմ։ Մեկական պաղպաղակ, յուրաքանչյուրի։ Շնորհակալություն, տատիկ։ Ինչ։ Ուզում էիր պաղպաղակը դինոզավրերին տալ։ Ինչ խելացի ես, Իպոլիտ։ Արի մենք էլ մեր պաղպաղակները տանք։ Առանց Տորի ու Բուլի մեզ մոտ ոչինչ չէր ստացվի։ Ոսենք։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Եվ ահա արքայազն Իվանը։ Պետյա, դու մուլտֆիլմ միացրու, իսկ ես գնամ պապաղակ բերեմ։ Շատ չեն գոտի, կարելի է։ Հեռուստացույցը չի աշխատում։ Ոչ էլ սառնարանը։ Պաղպաղակը լրիվ հալվել է։ Մեր լույսն են անջատել։ Ոչ մուլտֆիլմ, ոչ պաղպաղակ։ Հիմա ոնց ենք ապրելու։ Դե, այնպես ինչպես առաջ էին ապրում։ Ինչպես հին ժամանակներում։ Ահա, սա իմ հին արշիվ դինամո մեքենան է։ Պտտելու դեպքում էլեկտրականություն է արտադրվում։ Լավ, գնամ տեսնեմ հարևանները լույս ունեն թե չէ։ Ափշի։ Չի ստացվում, ժանգոտել է։ Երևի պետք է ուժեղ պտտել, որ լամպը վառվի։ Սա ժանգոտ է, ով կարող է պտտել։ Արի տուրբոզավրերին կանչենք։ Տուրբոզավրեր կանչել եք։ Թույլ տվեք մասնագետները գործի անցնեն։ Գործը մասնագետին թողեք։ Շատ ճիշտ է։ Իսկ դու զեր թրիր հետախուզության և իմացիր, թե ինչու երեխաները լույս չունեն։ Տուրբոզավրեր առաջ, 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 հոսանք չկա, որովհետև հողմաշարժիչներից մեկն ընկել է ու… Ինչու եք այդպես նայում ինձ վրա։ Հողմաշարժիչը թեքվել է քամու պատճառով։ Իսկ վրայի պտուտակն ինչի համար է։ Կարծես դինամո մեքենա լինի։ Միայն թե այստեղ քամին շարժում է թիակները, իսկ դրանք էլեկտրականություն են արտադրում։ Արդյունքում տանն աշխատում են սառնարանը, հեռուստացույցը և լույսը վառվում։ Հողմաշարժիչը նորոգելու համար նախ պետք է տեղը դնել։ Տրակ, դու կբարձրացնես, մենք կօգնենք, իսկ դու ձեռք կթափահարես դրոշակը, հենց որ շարժիչն ուղղի։ Պարզ է, տուրբոզավրեր առաջ։ Ես խորությունն էի ստուգում, զգույշ, փոսը խորն է։
Ես մեղվին եմ քշում. Քշ, քշ. Պետք է վերևից կապել, բայց անկի ճոպանը կարճ է. Ես գիտեմ ինչ պետք է անել. Զիլե. Ура! Հիմա քաղաքն էլեկտրականություն ունի. Եվրոպեից կպնդանա ու քար կդառնա։ Ոչ մի փոթորիկ տեղից չի պոկի։ Իսկ կոճը ո՞նց հանենք։ Պետք է բռնել։ Տուրբոզավրել վազենք կոճի ետևից։ Ամեն դեպքում էլեկտրականությունը շատ կարևոր ու օգտակար հայտնագործություն է։ Տատիկ, մենք մեքենան պատտեցինք, բայց լամպը չվարվեց։ Ինչու? Այդ լամպը 100 տարի առաջ է վարվել։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Չէ, դա արդեն եղել է, մեզ ինչ-որ յուրահատուկ բան է պետք։ Իմ կարծիքով դու չափնանցնում ես զեր։ Շախ ումատ։ Սպասիր, պետյա, ես ունիչ կայլ է ուզում անել, իսկ սրան ինչ կասես։ Շախ ումատ։ Նորից, ինչ առած, մի անգամ էլ խաղանք։ Խաղանք, ես ու Կատյան այսօր ուզում էինք Սատանայի անիվ նստել, բայց այն դեռ չեն միացրել, այնպես որ ամբողջ օրն ազատ ենք։ Անիվ, դա ինչ անիվ է։ Հսկայական, զբոսայգում է, ընտեղից հիանալի տեսարան է բացվում։ Դա, ես միտք ունեմ։ Դա… Ինչ? Գիտեմ, թե մեզ ինչ է պետք։ Սատանայի անիվ։ Դու կբարձրանաս անիվի վրա, իսկ ես վերևից կնկարեմ։ Դու վերևում, իսկ ամբողջ քաղաքը ոտքերի տակ։ Ներիր ձեր, տրամադրություն չունեմ։ Դա, դա յուրահատուկ նկար կլինի։ Միայն պատկերացրու, պատկերացրու։ Չեմ էլ ուզում պատկերացնել, ես ոչ մի տեղ չեմ գնա, ու դու ինձ չես համոզի։ Ում ես սպասում, բարձրացիր, մի կերպ կտեղավորվես։ Իսկ գլուխդ կարող ես անցքից դուրս հանել։ Ձեր, իսկ դու գիտես, թե սա ոնց է աշխատում։ Չիմանալու ինչ կա, դրանից էլ հեշտ բան։ Պատրաստ ես, գնացինք։ Հրաշալի է, ամբողջ քաղաքը երևում է։ Ուշադրություն, նկարում եմ։ Սա ինչ է, ինչ է կատարվում։ Առանց խուճապի, ես հիմա կգամ։ Ձեր, ես վախենում եմ, իջեցրու ինձ։ Չեմ կարողանում, ինչ-որ բան փչացել է։ Գիտես, թե դու ով ես։ Գիտեմ, ուղակի կատարելություն, բայց սա իմ մեղքը չէ, սպասիր էստեղ, ոչ մի տեղ չգնաս, ես մերոնց օգնության կկանչեմ։ Լսիր, Բորյա, սա ինձ դուր չի գալիս։ Ուրեմն չգաս իմ ետևից։ Ոխրայգին փակ եմ, մենք էստեղ ինչ գործ ունենք։ Լսեցիր, սոսոպելի է։ Դա քամին է, մեզնից բացի էստեղ ոչ ոք չկա։ Գնանք այգի դոյին փրկելու։ Թրակ, դու կմտնես մեքենան։ Բուլ, դու այն կքշես։ Կատյա,
Իսկ մենք հեծանիվներով կգնանք։ Տուրբոզավրեր առաջ։ Առաջարկներ կան։ Ուրիշ ելք չկա։ Ստիպված ենք պտտել անիվը, որ դոնիչնի։ Պեդյան ու Բորյան են գալիս։ Ոչ ոք չշարժվի։ Զեր, թաքնվիր։ Տես, մենք մենակ չենք։ Դուք էստեղ ինչ գործ ունեք։ Ես ու Պեդյան վիճում ենք։ Կարելի է այն լաբիրինթոզը կես ժամում անցնել, թե ոչ։ Իհարկե կարելի է։ Իսկ դու կարող ես ապացուցել։ Ուրեմն ժամանակը գնաց։ Ինչ ես մտածել, Կատյա։ Բուլ, տարածքը արդեց շուտրակի համար։ Թրակ, դոյին անիվի վրայից հանիր, տոր և անկի, ձեզ համար հատուկ հանձնարարություն կա, Բորյային ու Պեդյային պահել լաբիրինթոսում։ Ներսում ինչ-որ բան փոխեք, օրինակ մուտքի տեղը։ Տուրբոզավրեր, առաջ։ Իսկ ես ինչ անեմ։ Փորձիր հեռու մնալ դոյից, երբիչնի։ Ոչինչ չեմ հասկանում, մենք արդեն 100 անգամ ես լաբիրինթոսով անցել ենք և միշտ 2 րոպեից ելքը գտել։ Ուրա! Այ! Բարձրացիր ինձ վրա և դուրս բեր դոյին։ Այ, ուրա! Դո, այնքան ուրախ եմ, որ քեզ հետ ամեն ինչ կարգին է։ Ձեր, դու, դու։ Հա, կես ժամում չհասցրիք, եկեք մեր հետևից, մենք ձեզ դուրս կբերենք։ Սպասի, հիմա ես քեզ ցույց կտամ։ Օգնեցեք։ Ցույց կտամ քեզ, մամա։ Ուզում ես նոր սերիաներն առաջինը դիտել։ Սեղմիր գրասվել կոճակը։ Արևայուկը պետք է հավասար տարածվի մարմնով մեկ։ Դու արևն ես փակել, Թրակ, ու ինձ վրա ավազից բացի ոչինչ չի տարածվում։ Փակել եմ արևը։ Թրակ, արևի մի նայիր, մոռացել ես, թե անցյալ անգամ ինչ եղավ։ Իսկ անցյալ անգամ ինչ եղավ։ Ողջույն, հրաշալի եղանակ է, չէ, ոնց կսուզվեի, ափսոս, որ ջրասուզակի աշտարակ չունենք։ Այդ դեպքում փրկարարական աշտարակ էլ է պետք, մեկ էլ տեսար ինչ-որ մեկն օգնության կարիք ունենա։ Շուտ եմ ասել, փրկարարի ես եմ, կանգնած եմ աշտարակի վրա, մեկ էլ հանկարծ, փրկեք, փրկեք, իսկ ես առանց խոճապի օգնությունը գալիս է։ Պրկարար, ով ինքը պրկության կարիք ունի։ Ես միշտ պարկած դիրքից եմ սկսում օգնել։ Որոշված է, եկեք երկու աշտարակ կառուցենք, մեկը սուզվելու համար, մյուսը պրկելու։ Ամեն ինչ պետք է տեղը տեղին կառուցենք, հետո այստեղ քաղաքից մարդիկ կգան հանգստանալու։ Ու ես նրանց բոլորին կպրկեմ։ Իսկ աշտարակներն ինչով են կառուցելու։ Կկառուցենք քարերով ու տապալված ծառերով, համել անտարը կմաքրենք։ Տուրբոզավրեր, առաջ։ Բուլդո Թրակը պատրաստում են քարերը, Դորն ու Անկին հավաքում են տապալված ծառերն ու մշակում գերանները, իսկ Զերը… Իսկ ես կհետևեմ անվտանգության կանոններին։ Thank you.
գիտի ինչն է կարևոր փրկարարական աշտարակի վրա, իսկ ինչը ջրասուզակի։ Փրկարարական աշտարակի վրա ամենակարևորը փրկարարն է։ Ճիշտ է, իսկ ջրասուզակի աշտարակի վրա կարևորը սուզորդն է։ Չգուշակեցիր, ջրասուզակի աշտարակում ամենակարևորը ջուրն է։ Ուշադրություն, փրկարար լողաններից այն կողմ լողալն ու հատկապես փրշտալը խստի վարկելու են։ Ինչ բարձր աշտարակ ստացվեց, առաջին նովեց ատկելու։ Ես պիտի մի քիչ մկանները ստակացնեմ։ Ես էլ։ Հեյ, հերոսներիս տեսեք, սովորեք։ Իսկ դուք վախեցաք, չէ։ Հեչ էլ չվախեցանք, ճիշտ է տոր։ Ճիշտ է, Անկի, գուցե սկզբում թրակը սուզվի կամ բուլը։ Մենք շատ խոշոր ենք, մեզ համար ջուրը ծանծաղ է։ Ամեն դեպքում փրկարարն արդեն տեղում է։ Շնորհակալ ենք ձեր, մեզ լավ ոգևորեցիր։ Անկի, հենց տեղ հասնենք իմացտուր, թե չէ վախից աչքերս փակել են։ Սկզբում ես էլ էի փակել, հետո հիշեցի, որ մենք հզոր տուրբոզավրեր ենք։ Ու բացեցի։ Փակ աչքերով ենք անել, սարսափելի չէ։ Ցածի չեք, ցանկելու կարիք չկա։ Տուրբոզավրերը երբեք չեն նանջում, հաշվեք մինչև երեքը։ Մեկ, երկու, երեք։ Ամեն ինչ նկարահանեցի, ամեն ինչ նկարահանեցի, ուղակի հիասքան չեր։ Ափսոս, իսկ ես այնքան էի ուզում մեկնում եք իմ փրկել։ Ախ, ափսոս, որ աշտարակը բարձր է Պետյայի և ինձ համար։ Բայց մի քիչ կմեծանանք ու այդ ժամանակ… Ես ես կպրկեմ, այո։ Սեղմի իր գրանցվել կոճակը ու նա իր տուրբոզավրերի նոր սերիաները։ Համար երկու սինվերն է։ Հիմա իմ հերթն է։ Արդեն իմն է։ Լավ խփիր, 10 անգամ։ Պետյա, ինչ ես կարծում, Ֆեդյան ու Բորյան երբևէ թմկահարներ կդառնան։ Անհնարին ոչինչ չկա։ Այ, դուր եք գնում հոտոպտու հավաքելու, արի մեզ հետ։ Չեմ կարող, ես Ֆեդյան փորձ ենք անում։ Հանկարծ չմոլորվենք, արի վերադառնանք։ Պետյա, լսիր։ Սա ուղղակի աղբյուր է, ափսոս, որ տնից հեռու է։ Հեռու է։ Երևում է մենք տանը մյուս կողմից ենք մոտեցել։ Տունը այն կողմում է։ Նրանց մոտ ստացվեց։ Իսկ մենք ինչ անենք։ Արա հետ։ Համաձայն եմ, բայց առանց տուրբոզավրերի գործը գլուխ չի գա։
Ուրեմն այսպես ինչ ունենք. Ճահիճ 1 հատ, 4 գրաններ, 1, 2, 3. Ենտեղ է լիկա. Մտածեցի, 4 կղզյակների միջև գերաններով կամրջակներ կկառուցենք. Ես ու թրակն այստեղ կաշկտանք կոտրված ծառերը. Տորը դրանք մասերի կբաժանի, անկին կտեղադրի ուր որ պետք է. Այդպես կպահպանենք տեղի բնությունը. Այստեղ այնքան հազվագյուտ բույսեր կան, սա բնապահպանական արահետ կլինի. Իսկ ես ձեզ կլիցքավորեմ դրական տրամադրությամբ. Բուրբոզավրեր, առաջ! Սա կադր է։ Հենց հիմա ջնջիր, զեր։ Արագ, ինձ դուրս հանեք այստեղից։ Փորձարկում ենք բնապահպանական արահետը։ Սպասեք, սա դեռ բոլորը չէ։ Ինչ հետաքրքիր բույսը։ Սա ծողախոտ է, գիշատիչ բույս է, սոսի ինձ ունի, որի օգնությամբ բռնում է իր որսին։ Ոչ։ Դու նրա համար շատ խոշոր ես, ծողախոտը միայն միջատներ է որսում։ Խնդրեմ, դեպի աղբյուր տանող ճանապարհը բաց է։ Շնորհակալություն, բարեկամներ, դուք իսկական ընկերներ եք, մենակ գլուխ չենք անի։ Հիմա բնական աղբյուրի ջուր կխմենք, հրաշալի է, ինչ հետաքրքիր բույսեր ունենք, տեսնես ով է այս բոլորը մտածել։ Մենք այս աղբյուրի մասին ոչինչ չենք իմացել, ջուրն էլ այնքան համեղ է։ Այ, սա ինչ է։ Մեկ է ես չեմ հասկանում, ոնց, ոնց կարելի է մեկ օրվա մեջ սովորել թմբուկ նվագել։ Հավանիր այս տեսանյութը և մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Ինչ թորնիկներ ունեմ, ինչ եք նկարում։ Ես թատրոն։ Իսկ ես բալետ։ Տատիկ, բալետ վաղուց ես տեսել։ Ես վերջերս, իսկ այս Ստեփան Պետրովիչը և թատրոնում և բալետում վաղուց չի եղել։ Ինչու։ Պետյա, արի Ստեփան Պետրովիչին ուրախացնենք։ Լավ, ցույց տանք այն պարերը, որ դպրոցի համար էինք պատրաստել։ Բայց մեզ բեմ է պետք, հոները համար դպրոցում չենք պարել։ Կատյա, ես գիտեմ, թե մեզ ով կոգնի բեմ կարուցել։ Ես էլ գիտեմ։ Իսկ ես օրինակ չգիտեմ, թե ինչ է թատրոնը։ Ես էլ բալետը չգիտեմ ինչ է։ Իսկ ես ոչ մեկի մասին գիտեմ, ոչ էլ մյուսի։ Դա նույն կինոն է, բայց կենթանի դերասաններով։ Էկրանի փոխարեն էլ բեմ է։ Եկեք միասին ամառային թատրոն կառուցենք։ Իսկ ես հենց նոր լավ տեղ եմ գտել կառույցի համար, հենց Ստեփան Պետրովիչի տան մոտ, բայց այնտեղ ինչ-որ գերաններ են ընկած ու մի հին բրեզենտով ծածկված շինարարական վագոն կա։ Այդ բոլորը կարելի է օգտագործել, ձեր ուրա, դուրս ավելի, առաջ։
ծածկ է։ Ոյ։ Մորան ազ դահլիճի համար էլ տեղ ազատել։ Այս կողմ, Անկի, ինչու ես առանց գործ կանգնել, վերցրու գերաններն ու դրանցով բեմ կառուցիր, նկարացիր նման։ Հավասար, ավելի հավասար շարիր։ Ձեր, դու իսկական հուշար արես։ Իսկ վիրավորելն անպայման չէ։ Վիրավորվելու ինչ կա, հուշարարն այն մարդն է, ով թատրոնում դերասաններին իրենց դերն է հուշում, բեմի դիմաց գտնվող հատուկ խցիկի։ Այո, ես բնատուր հուշարար եմ, չէ որ հուշել շատ եմ սիրում, իսկ ուր է իմ հատուկ խցիկը։ Հոյակապ է, թատրոն։ Դու գիտես թե թատրոնը ինչ է։ Շատ ամոթ է, եթե որևէ մեկը դա չգիտի։ Ես արդեն վաղուց եմ երազում պրիմադոննա դառնալ։ Իսկ դա ով է պրիմադոնան։ Դա ամենագլխավոր դերասանուհին է։ Ահա, ես էլ քեզ բառերը կհուշեմ, ես էլ հուշարարների պրիմադոննան եմ։ Երևի մոռացել եք, որ ներկայացումը տատիկի ու Ստեփան Պետրովիչի համար է։ Իսկ նրանք չպետք է դինոզավրեր տեսնեն, դրա համար էլ լավ կլինի թաքնվեք։ Բայց մենք թաքնվել չենք ուզում, մենք էլ ենք ուզում նայել։ Իսկ ես երկը գտել եմ։ Պետյա, Կատյա, մեզ բրեզենտով ծածկեք, թող տատիկն ու Ստեփան Պետրովիչը կարծեն, թե թատրոնը շարժական է, անիվների վրա։ Հիմա ամեն ինչ կտեսնեք։ Անձամբ ես ոչինչ չեմ տեսնում։ Այսպես, այսպես, վերջ, հանգիստ նստեք, գնում ենք հանդիսատեսի հետևից։ Դոր, արի տեղերով փոխվենք, քեզ մոտ անցքերն ավելի խոշոր են։ Ոչ մի բան չկասկածեցին։ Ահա։ Բրավո։ Բրավիսիմո։ Ուղակի գերազանց է։ Մեզ լավ զվարճացիք։ Բաս եմ տուն, և այս առիթով բոլորիս համար համեղ դրպաբլիկներ պատրաստեմ։ Ես կոգնեմ։ Շշմելու էր։ Չգիտեի, որ դուք պարել գիտեք։ Ես օրինակ չէի կարողանա։ Թե և պրիմադոննա եմ, բայց ձեզ չեմ հասնի։ Ես այդպես չեմ խաղում, հուշելու ոչինչ չկար, ոչ մի գործ հուշարարի համար։ Սեղմիր գրանցվել կոճակնում, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Տատի, գնանք սունք հավաքելու։ Ու հատապտուղ։ Առանց ինձ գնացեք, այսօր շատ եմ հոգնել բանջարանոցում։ Իսկ Իպոլիտն ուզում է ձեզ հետ գալ։ Պետյա, արի մեր գյուղում սնկի ու հատապտղի առաքում կազմակերպենք, չէ որ շատերն անտար գնալու ժամանակ չունեն։ Ճիշտ է, տուրբոզավրերն էլ կոգնեն մեզ, վազենք նրանց մոտ։ Ինչ ասեմ, շատ լավ միտք է, մենք ձեզ հետ ենք, ճիշտ է տղերք։ Ուրեմն բոլորս գնանք սունկ ու հատապտուղ հավաքելու։
Վայ, քեզ բան։ Այսքան ամբողջ քաղաքին կհերիքի։ Ահա, ես էլ եմ մի համեղ զունգ գտել։ Ինքս կուտեի, բայց խիղճս թույլ չի տալիս։ Մայ։ Նախ ասեմ ձեր, որ ճանճասպանը չեն ուտում։ Բացի այդ, մենք պետք է պահեստ կառուցենք մեր գանձերը պահելու համար։ Ճիշտ է, բուն, բայց նախ եկեք շինարարության ծրագիր կազմենք։ Այստեղ կլինի հոսքագիծը, այստեղ փաթեթավորումը, իսկ այստեղ բեռնումը։ Ամեն ինչ պարզ է։ Պարզ է։ Շինարարության համար մեզ գերաններ, քարեր ու եղևնու ճյուղեր են հարկավոր։ Ես ու Տրակը կկառուցենք հիմքը, դորն ու անկին պատերն ու տանիքը։ Դորբոզավրեր, առաջ։ Իսկ մենք մինչ այդ կհետևենք, որ սնկերը ոչ ոք չուտի։ Հրաշալի պահեստ ստացվեց, ապահով, հիմա կարելի է փաթեթավոր մամբ զբաղվել, իսկ հետո առակ մամբ։ Ո՞նց են կես բոլորը գյուղ հասցնելու։ Դրանով կզբաղվեն ձերն ու դոն։ Մի լծվեք, թե չէ ծանր կլինի։ Ինչու այդքան շատ, սպասեք։ Չես ամաչում ձեր, զամբյողները պետք է մինչը վերջ լծնել։ Դե լավ, տեսնենք մեզնից ով ավելի շուտ կհասնի գյուղ ու կբաժանի զամբյողները։ Բարի ճանապարհ եմ մաղթում։ Երևում է դոն շատ է հետ մնացել, կարելի է հանգստանալ ու մի բան ուտել։ Ինչ է եղել ձեր, օգնության կարիք ունես։ Ես ուղղակի ստուգում եմ ուտելի սունկ է թե չէ, գուցե ճանճասպան է։ Ճանճասպանը դու ես, ճանճասպանը կարմիր է սպիտակ կետիկներով, շտապիր։ Հետ է մնացել, բա ոնց։ Դո, սպասիր ինձ։ Անակնկալ անտառից, օ, էստեղ սունկ և հատապտուղ է, ինչ հաճելի անակնկալ, շնորհակալություն։ Կեշ, կեշ, հերու, ես ուշանում եմ։ Հնդրեմ։ Այ քեզ հրաշք, իսկական սնկյան ձև։ Ոչ թե հրաշք, այլ անտառի բարիքների արագ և ապահով առաքում։ Վայել է, իսկ ես շտապ եմ տուն։ Շնորհակալ եմ դո, այնքան էի ուզում քեզ անցնել, բայց տես ինչ եղավ։ Ես էլ եմ սիրում արագություն, բայց երբեմն շտապելով գործին չես օգնի ձեր։ Ավելի լավ է չշտապել և ամեն ինչ ուշադիր ու ճիշտ անել։ Իսկ հիմա գնանք տուն։